Ճանապարհատրանսպորտային պատահարները մահացության եւ հաշմանդամության առաջատար պատճառներից են ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում։ Ամեն տարի աշխարհում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով մահանում է մոտ 1.5 միլիոն մարդ։ Ավտոճանապարհային պատահարների զոհերի թվով Հայաստանն ամենավատ հորիզոնականներից մեկում է, երկրորդ տեղում Եվրամիության եւ Արևելյան Հարևանության 33 երկրների շարքում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով ճանապարհատրանսպորտային պատահարները 5-ից 29 տարեկան երեխաների եւ երիտասարդների մահվան հիմնական պատճառն են։ Վթարների հետևանքով մահերի կեսից ավելին տեղի է ունենում ճանապարհային երթևեկության խոցելի խմբերի, հետիոտների, հեծանվորդների եւ մոտոցիկլավարների շրջանում։ Պատահարների նպաստում են մի շարք ռիսկի գործոններ՝ արագության գերազանցումը, ալկոհոլի եւ այլ հոգեներգործություն նյութերի ազդեցության ներքո ավտոմեքենա վարելը, սաղավարտների, ամրագոտիների եւ երեխաների ապահովության միջոցների չօգտագործումը, վարման ընթացքում ուշադրությունը շեղող սարքերի, հատկապես հեռախոսի կիրառումը, անապահով ճանապարհային ենթակառուցվածքն ու տրանսպորտը։ Վերոնշյալի հետ մեկտեղ, չնայած իր արդիականությանը, դեռևս կարգավորված չէ ինքնագլոր փոխադրամիջոց վարելու հետևանքով վնասվածքներ ստանալու խնդիրը։ 2017-ից 2022 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում աճել է ինչպես ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը, այնպես էլ դրանց հետևանքով առաջացած մահերի եւ վիրավորների թիվը, ինչը մեղմ ասած դրական ցուցանիշ համարել չի կարելի, եւ ինքնին պետք է մտածելու տեղի կտա եւ վարորդների, եւ ոլորտը կարգավորող համապատասխան կառույցների շրջանում։ Ամեն տարի աշխարհում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով մահանում է 1 միլիոն 300 000 մարդ, ավելի քան 40 000-ը միայն Ամերիկայում։ Այս ցուցանիշով Հայաստանն աշխարհում 183 պետություններից 83-րդ տեղում է, որը միջին ռիսկայնության ցուցանիշ է համարվում։ Ճանապարհատրանսպորտային պատահարները կամ ավտովթարները լայնորեն տարածված են, ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում։ Իսկ դրանց պատճառները շատ են՝ վարորդի կողմից ավտոմեքենայի սահմանված արագությունն անցնելուց մինչև համապատասխան պետական մարմինների կողմից ճանապարհային նշանների ոչ լիարժեք տեղադրումը կամ դրանց բացակայությունը։ Ոստիկանության կողմից մեզ փոխանցված տեղեկատվության համաձայն 2017-ից 2022 թվականների ընթացքում ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն աճել է 3535-ից դառնալով 4308։ Ստացվում է, որ վերջին 6 տարվա ընթացքում Հայաստանում ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն ավելացել է 773-ով։ Նույն տրամաբանությամբ եւ նույն ժամանակահատվածում աճել է նաեւ ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով առաջացած մահերի թիվը 279-ից դառնալով 321։ Ասել է, թե 6 տարվա ընթացքում ավտովթարների հետևանքով առաջացած մահերի թիվն ավելացել է 42-ով, իսկ տարբեր մարմնական վնասվածքներ ստացողների թիվը 5179-ից դարձել է 6153։ Նման դեպքերի թիվն էլ վերոնշյալ տարիների ընթացքում ավելացել է 974-ով։ Ստացվում է, որ 2017-ից 2022 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում աճել է ինչպես ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը, այնպես էլ դրանց հետևանքով առաջացած մահերի և վիրավորների թիվը, ինչը մեղմ ասած դրական ցուցանիշ համարել չի կարելի, և ինքնին պետք է մտածելու տեղի կտա ամենաքիչը վարորդների և ոլորտը կարգավորող համապատասխան ներկայացուցիչների շրջանում։ Ընդհանուր առմամբ մեր դիտարկման ժամանակահատվածում 2017-ից 2022 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 25373 ճանապարհատրանսպորտային պատահար, որից զոհերի թիվը կազմում է շուրջ 2000, իսկ վիրավորներին է 36628։ Այսինքն 6 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում միայն ավտովթարների հետևանքով մահացել է մոտավորապես այնքան մարդ, որքան ներկայումս ապրում են Տավուշի մարզի Այրում քաղաքում։ Կամ ավելի պարզ ընկալելու համար պատկերացրեք, որ 6 տարվա ընթացքում ավտովթարների հետևանքով դատարկվում է 1 ամբողջական քաղաք, այս դեպքում Այրումը։ Իսկ ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով տարբեր մարմնական վնասվածքներ ստացողների թիվը գրեթե համեմատական է Կոտայքի մարզի Հրազդան քաղաքի բնակչության թվի հետ։ Ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունում միջինում ամեն տարի միայն ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով մահանում է 333 մարդ, ասել է, թե նույնքան մարդ, որքան մոտավորապես ներկայումս ապրում են Կոտայքի մարզի Հատիզ գյուղում։ Իսկ ավտովթարի հետևանքով միջինում ամեն տարի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստանում 6104 մարդ,
Սա այնքան մարդկանց թիվ է, որքան այժմ ապրում են Արագածոտնի մարզի Ապարան քաղաքում։ Այսպիսով ճանապարհատրանսպորտային պատահարների աճի նման դինամիկայի շարունակության և խնդիրը չլուծելու պարագայում արդեն 6 տարի հետո ավտովթարների թիվը կավելանա 5256-ով։ Դրա հետևանքով առաջացած մահվան դեպքերի թիվը 369-ով, իսկ տարբեր մարմնական վնասվածքներ ստացողների թիվը 7322-ով, ինչը կարող է ընդհանուր երկրների վիճակագրության մեջ Հայաստանը դասել ոչ թե միջին ռիսկայնության ցուցանիշների շարքին, այլ փոխարենը կունենանք առավել ռիսկային պատկեր, աշխարհի ցուցանիշով ևս դառնալով չակերտավոր ասած առաջատար երկրներից մեկը։ Սա իհարկե ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքերի նվազմանը չնպաստելու, չկանխելու և լուծման տարբերակներ չգտնելու դեպքում։ Մեկ փաստ բերեմ։ Հայաստանում մահերի թվի նվազեցման առումով ամենաակնառու փոփոխությունը եղել է 2009 թվականին Տիգրան Սարգսյանի վարչապետության ժամանակ, երբ պարզապես որոշեցին բոլոր վարորդներին տուգանել ամրագոտիչ կապելու համար։ Միայն այս որոշման արդյունքում ճանապարհային պատահարներից մահերի թիվը զգալիորեն նվազեց։ Ճանապարհային անվտանգության պահպանման համար անհրաժեշտ է կիրառել համակարգված մոտեցում, որը պետք է հիմնված լինի անհատի և պետության համատեղ պատասխանատվության վրա, ինչի դեպքում քաղաքացուց պահանջվում է ճանապարհային երթևեկության կանոնների խիստ պահպանում, իսկ պետությունից վերահսկողության սահմանում և իրավախախտների հանդեպ պատժամիջոցների կիրառում։ Դուք դիտում էիք փաստը, ես Ռիփսիմե Առաքելյանն եմ, կհանդիպենք։